Ես սուրճի անպայման հաղորդման ժամանակ եք խախնում, թե ինչ կանխ։ Չէ, հիմա էլ ենց անենք, որ միջև վերջ վերջանա։ Լավ, սկսենք։ Սկսենք։ Ձայնը կա։ Ուզեմ, որ մեջք չունի, ասա թորնա։ Հա, արխային ինքնես մեջ։ Շատ արխայինանալ պետք։ Ես էլ հերոստատեսության ամենա ցավալի հերոստատեսնող բաները դրել, բացահայտեցի, որ առանց մեջքի են աթորները։ Իսկ որ ջինսերով։ Ակելո ջինսերով եք գալիս։ Այդ պլյուսնա։ Բարև ձեզ, եթերում Arm Comedy հյուրանոցի հերթական թողարկումն է և մեր այսօրվա հյուրն է պատգամավոր։ Բարև ձեզ, եթերում Arm Comedy հյուրանոցն է և այսօր մեր հյուրն է պատգամավոր Էդմոն Մարուկյանը, մարդ, որը ընտրվեց, ինչպես շատերն են անում, չնայած ընտրական օրենսգրքի շատերն են ընտրվում, նա ընտրվեց շնորհիվ ընտրական օրենսգրքի, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հյուրանոցը ընտրելու համար, այսօր կփորձենք բացահայտել Էդմոն Մարուկյանին ու սկսենք ամենասկզբից, որտեղ եք ծնվել, երբ։ Շատ լավ։ Ծնվել եմ հունվարի 13-ին 1981 թվականին, այն ժամանակ Կիրովական քաղաք։ Դուք հիմա ամենաերիտասարդ պատգամավորն եք։ Ոչ, ինձնից երիտասարդ պատգամավորներ կան, բայց եթե չեմ սխալվում, մեծամասնականով ընտրված ամենաերիտասարդն եմ։ Վստահ չեմ, բայց ինչքան որ գիտեմ։ Okay. Երկու բառով ձեր կրթությունը։ Ես իրավաբանական կրթություն եմ ստացել սկզբից Վանաձորու Մոսկվա իրավունք և կոմերցիայի ինստիտուտի մասնաճյուղում, այնուհետև շարունակել եմ Լեհաստանում մարդու իրավունքների դպրոցում, Հելսինկյան հիմնադրամի, հետագայում մագիստրատուրա եմ սովորել Կառավարման Պետական Ակադեմիայում և նաև մագիստրոսական աստիճանի համար նաև կրթություն եմ ստացել Միացյալ Նահանգների Մինեսոտայի համալսարանում։ Դուք կարևոր մեծամասնականով եք ընտրվել, ներկայացնում եք ինչ-որ կոնկրետ մարդկանց, չէ՞, կոնկրետ համայնք, ովքեր են, քանի հոգի են, ինչ համայնքա, մի երկու բառով կասեք։ Ուրեմն իմ ընտրատարածքը T30 ընտրատարածքն է, դա ընդգրկում է Վանաձոր քաղաքը, կենտրոնը ամբողջ և երկու փոքր համայնք, որոնք կպած են Վանաձոր քաղաքին, դա Շահումյան և Գուգարք համայնքներն են։ Ընտրողների թվով կարող եմ ասել, որ ընտրական ցուցակներում կան 60,000 ընտրողներ, կոնկրետ վերջին խորհրդարանական ընտրությունների ժամանակ 34,000 մասնակցություն է եղել։ Այսինքն բոլորին ճանաչում եք անձամբ։ Բոլոր 34,000-ին չեմ ճանաչում, բայց իմ շատ ընտրողների ճանաչում եմ։ Հարյուրավոր կարող եմ ասել ճանաչում եմ։ Mailing list ունեք, որ ասենք նոր տարում կարողanak շնորհավորանք ուղարկել միանգամից։ Նոր տարում ի՞նչ է կան, այդ մարդկանց տուն պետքա գրել, թե իրանք բոլորը պետքա ձեր տուն գանան, ո՞նց հալի։ Դեռ չեմ մտածել դրա մասին ճիշտ ասած, բայց տոների ժամանակ դրական հեռուստաընկերություններով շնորհավորական ուղերձ եմ տարածում, նաև Facebook-ով եւ մյուս սոցիալական ծառայություններով։ Ապա ծերն նախագահից մի քանի րոպե առաջ խոսում է պատգամավորը։ Ասի շատ հետաքրքիր։ Ճիշտ է, խոսում ասենք Վազոխտովով կամ Վազոխտով նախագահի ժամանակ։ Լավ։ Ձեր նախագահի հետ ելույթին չի հասել, որտեղ նախագահի ու Գալկինի մոտավորապես։ Տեսնենք ոնց կանի։ Ինչո՞ւ սպասենք։ Okay. Ունեք ինչ-որ կուսակցություն, որի անդամ եղել եք գուցե անցյալում։ Երբևէ կուսակցական չեմ եղել, տարբեր հասարակական կազմակերպությունների անդամ եմ եղել եւ նաեւ հիմնադրել եմ տարբեր կազմակերպություններ։ Ընտրությունների ժամանակ առաջադրվել եմ որպես ինքնաառաջադրված տեխնացու ամուսակցական եւ ըստ ընտրական օրենսգրքի ինքնաառաջադրվածներից ես միակն եմ, որ ընտրվել եմ մեծամասնական։ Իսկ ինչի՞ ոչ մի կուսակցության մեջ չեք մտել, ինչ որ դա մեսիջ է, ուզում եք ասեք, որ այդքան լավը չեն, այդքան գրավիչ չեն, ի՞նչն է հանգարում։ Գիտեք, ըստ էության ես քաղաքացիական հասարակության դաշտից եմ տեղափոխվել քաղաքական դաշտ, իսկ այնտեղ քաղաքական լինելը ըստեյության խանգարում է քո քաղաքացիական գործունեության։ Բայց դա սիրած դու օբյեկտիվ չես դա։ Թե բոլորին հավասար եք։ Գիտեք, չունեմ այնտեղ սիրած ուսակցություն։ Բայց լիքը նոր ուսակցություններ կան, Միացյալ Հայեր։ Ճիշտ ասած, այդ ուսակցության մասին լսել եմ ընտրությունների ժամանակ եւ դեբատներ էր կազմակերպել տեխնացուների եւ ուսակցության ներկայացուցիչների միջեւ։ Եվ այդտեղ նաեւ ներկա էր Միացյալ Հայերի ներկայացուցիչը, որը ինձ քննադատում էր, որ այդ դուք չունեք քաղաքական թիմ, ինչպես է եկել առաջադրվել եւ այլն եւ այլն։ Դե գիտեք, բայց ինձ մասին առաջ անգամ է ես ասում։ Իրոք իրանց կողքը ցանկացած քաղաքական թիմ խամրում է եւ դրա համար պետք է ակնկալել, որ նման բան կասվի։ Լավ, դուք Վանաձորից ամեն նիստին գալիս եք, թե հիմա արդեն տեղ եք մնում։ Դերևս ամբողջական, այսպես ասած, չեմ տեղափոխվել, գնում գալիս եմ։
հնարավոր որ երկու շաբաթ էստեղ մնամ, հետո երկու շաբաթ Վանաձորում, որովհետև ընտրատարածքում գործում էին գրասենյակը պատգամավորական, իմ օգնական ամեն օր 10-ից մինչև 2-ը ընդունում է քաղաքացիներին, գրանցում, հետո ես եմ ընդունում։ Եվ այս առումով այդ չեմ պատրաստվում այդ կապը կորցնել, այսինքն անդադ գնալ գալու եմ։ Այսինքն մի վայրկյան ուզում եք ասեք, որ ձեր համայնքի հետ կապը չեք ուզում կորցնել մինչև 4-5 տարի հետո։ Ոչ, ոչ թե չեմ ուզում, այլ չեմ ուզում։ Որտե՞ղ է ասֆալտը արդեն դրել եք, արդեն իմաց չկա։ Ճիշտ ասած, ասֆալտի խոսում չեմ տվել։ Ամբողջ ընտրությունը ընթացքում ասում եմ, որ ես ասֆալտ անող չեմ, կտուրներ սարքող չեմ, չգիտեմ, փողբաժանող չեմ։ Դա այնքան ասֆալտ է, որպես անակնկալ, որպես պրիկոլ, երի որոշեցին մի անգամ էլ ասֆալտը չփրող պատգամավորել։ Չեմ բաց։ Որ մարքան, այ մենք նկատեցինք ու հիմա ենք նկատում, որ դուք ճպտում եք ու հաճախ նաև միջոցառումների ժամանակ ճպտում եք։ Այդ ինչ որ արևմտյան բանն է, այդ արևմուտքն է ձեզ պարտադրում կամ այդ ինչ որ օտարամոլություն չի։ Ինչի՞ եմ կարծում, որ օտարամոլություն է։ Ես ուղղակի դրական տրամադրված մարդկանց նկատում եմ, ծանր, չեն ասում, ճիշտ ծանր եղեք։ Չեմ մտածել դրա մասին, բայց այդ արևմտյան բանն էլ կա քաղաքականության տեսանկյունից, որ տեսեք, ես իմ նախընտրական բուկլետը համեմատում էի տասնյակ բուկլետների հետ, ոչ մի հատ ժպիտով նկար տեխնացու չկային, բացի իմ բուկլետի նկարը։ Իսկ դուք ունեք Արարատով նկար, դուք ունեք տատիկի հետ նկար։ Չէ, չունեի։ Բանվորական գլխարկով դուք ունեք սենց նստած գրիչը ձեռքում նկար, որտեղ դա պարտադիր ատրիբուտ է։ Չէ, չունեմ այդ նկարը։ Լավ, մի կարևոր ատրիբուտ։ Ես իմ գրադարանի մոտ կանգնած նկար ունեմ, ընտանիքիս հետ նկար ունեի եւ տարբեր քաղաքական գործիչների, այդ թվում նաեւ Հիլերի Քլինթոնի հետ։ Ժպիտը տարից սկսեց գալ։ Լավ, իսկ հիմա որ ընտրվել եք ու պատգամավոր եք, արդեն սկսել եք մականուն որոշելու հարցը, ո՞նց ենք դա։ Չէ, ինձ մարդիկ անունով են դիմում հիմնականում նաև մեր համայնքում։ Չի խանգարում մականուն չունենալը օրենսդիր աշխատանքին, ազգային ժողովում աշխատելուն։ Եթե մյուս ընտրություններին չընտրվեմ, կարող է մեղադրեմ, որ նրան որ մականուն չունեցա։ Որտեվ կան տարիների ընթացքում մականուն չունեցա։ Կան քաղաքում նույնիսկ պաստառներ, հատկապես ավականու ընտրությունները, դուք տեսնեք, որ անուննա, հետո մականուննա, հետո ազգանուննա։ Կամ երկրորդ անունը, որ ասենք Սամվելա տունը Սլավիկ են ասում, Սամվել Սլավիկ Կարապետյան։ Եթե հանկարծ ընտրելություն եք, կարող ենք մենք էլ մասնակցել, օգնել, մի տարբերակներ առաջարկել, կախված նրանից ինչ մեսիջ եք ուզում հաղորդել, սարսափ, վախ, թե ինչ-որ վստահություն։ Եթե նման միտք ունենամ, կարծում եմ կարելի է Facebook-ով հրապարակային բան կոչ անել, որ մասնակցեն բոլորը եւ մականուններ առաջարկեն։ Okay. Դրանից ասենք ընդհանուր հանձնաժողով կարող ենք մրցույթային բանով ընտրել ինչ-որ մի մական։ Կարա կարթեն կամած սկսել առաջարկել, առաջարկներ ուղարկել մեզ նամակով։ Ձեր կարգում տեսա, որ ունեցել եք արդեն մի քանի հանդիպումներ ձեր ընտրողների հետ։ Այդ ի՞նչ թիթիզություն, այդ ի՞նչ նոր բան է, որ պետք է հանդիպի։ Արդեն ընտրվել եք, հասկանում եք։ Տեսեք, ես ընտրություններից հետո սկսեցի հետ գնալ այն նույն թաղամասեր եւ համայնքներ, որտեղից որ սկսել եմ ընտրարշավը եւ հանդիպել մարդկանց հետ, շնորհակալական խոսք ասել վստահության համար եւ նաեւ քննարկել խնդիրները տվյալ թաղամասի, տվյալ տարածքի եւ ինչ են ուզում որ մարդիկ ես ասեմ ազգային ժողով, ինչ հարցեր են ուզում որ ես այնտեղ բարձրացնեմ։ Բայց արդեն այդ շրջանակներում կարա ձեզ կանչեն։ Հետընտրական հանդիպումների բան ունեմ, գրաֆիկ ունեմ, այսպես ասած, որը չի ավարտվել եւ շարունակում եմ։ Բայց հարցում եմ, դա ճիշտ է։ Դա հենց ընտրողի հետ կապը պահպանելու մեխանիզմներից մեկն է եւ խոսքը գնում է ձեր համայնքի մասին, ձեր ընտրատարածքի։ Այո։ Այո, դրա հետ կապված հարց ունեմ։ Հիմա դուք միայն ձեր ընտրատարածքի շահերն եք պաշտպանում, թե ամբողջ ազգի շահերը։ Օրինակ, դուք բացարձակ անտարբեր եք նոր վարչական շրջանի հպարտ բնակիչների շահերի նկատմամբ։ Ես ընդհանրապես անտարբերությանը դեմ եմ որևէ մարդու կամ բնակիչների կամ ինչ-որ խմբի նկատմամբ։ Ներառյալ նոր-նորքի միանշանակ, եւ պետք է ասեմ, որ Երևանում գտնվելով այս ընթացքում անընդհատ տարբեր միջոցառումներ են ինձ հրավիրում, որ իմ ընտրատարածքի հետ ոչ մի կապ չունի, եւ ես այնտեղ ներկայանում եմ, ելույթներ եմ ունենում, իմ առաջարկներ եմ ներկայացնում, եթե դրա կարիք կա, տարբեր քննարկումներ, տարբեր հարցեր, եւ ես իմ գրասենյակ կայցելած մարդկանց որևէ կերպ չեմ տարբերակում ըստ ընտրատարածքների։ Այսինքն կարող մարդկային մոտ, որը թիվ 31 ընտրատարածքից է, բայց ինքն էլ երևի չգիտի, որ падգամավորը ունի ընտրատարածք կամ չգիտեմ ինչ, ոչ չեմ ասելու կներեք ձեր հասցեն դուրս անգնեմ մեր վարչական տարածքից եւ մենք ձեզ չենք կարող օգնել։ Նման բան չկա եւ բոլորը ովքեր որ ինձ դիմում են, եթե զանգում են
անպայման ինձ հետ խոսում են, եթե զանգում են, ես չեմ վերցելիս, հետ եմ զանգում, եթե գալիս են գրասենյակ գրանցում են, անպայման ինձ հետ հանդիպում են, եթե նամակ են գրել, անպայման գրավոր պատասխան ստանում են։ Այդ անձեռնմխելիության պահը ինչ որ ձևով զգում եք։ Ճիշտն ասած չեմ զգում, որովհետև փաստաբան եղած ժամանակ էլ այդքան ձեռնմխելի չեմ եղել։ Ինձ համար սովորական բան է։ Բայց դուք ազգային ժողովում եք անկուսակցական, անխմբակցության անդամ, անֆրակցիա, դժվար է տենց աշխատել։ Գիտեք, երկու պլյուսներ էլ կա, մինուսներ էլ կան, պլյուսը նաեւ որ դու ինքնուրույն ես եւ ինքդ ես որոշում ինչ անես, ոնց անես, հետո ոնց դրա պատասխանը տաս։ Մյուս կողմից պատասխանատվությունը շատ մեծ է, ես կարծում եմ, մարդու, որը որ խմբակցության մեջ ընդգրկված չէ, որովհետեւ այն պատգամավորը, որ խմբակցության մեջ է, ինքը միշտ կարող է ասել, որ գիտեք, ես քվեարկեցի այսպես, որովհետեւ մեր խմբակցությունը այդպես էր որոշել, այլ մեկնաբանություններ չտալով, իսկ ին պարագայում ես պետք է հիմնավորեմ եւ ասեմ, թե ինչու եմ այդպես քվեարկել։ Լույս դուք ոչ մեկի տեղը չեք կարող քվեարկել։ Թե իրանք էլ չեն, որտեղ անդադ քվեարկում են, մենք տենց էլ չհասկացանք։ Միչոր մեկի տեղը քվեարկել է, հիպոթետիկ բոլորն էլ կարող են, այսինքն պրակտիկորեն կարող ես ձերքդ տանել քվեարկել։ Այստեղ էթիկայի սկզբունքի եւ իշխանությունը չզավթելու խնդիր կա, այսպես ասեմ։ Պաստորին, ինչ որ մեկը թե ձեր տեղը քվեարկի, մի ամբողջ 34,000 մարդու կարծիքը, հա, կարող է աղավաղի ոնց որ։ Այո։ Սարսափելի։ 34,000 չէ, 60,000, որտեղ այդքան ընտրող կա։ Ձեր քարոզ արշավից ամենազավեշտալի, ամենահետաքրքիր ընտրախախտումը, չարաշահումը, ռեսուրսի, որը տեղ ունեցավ, երբ որ ընտրվում էին։ Ամենահետաքրքիր ընտրախախտումը։ Չգիտեմ ընտրախախտման հետաքրքիրն ու անհետաքրքիրը որն է, բայց անընդհատ հազանգեր էինք ստանում, որ այսինչ տեղում կարող եք գնալ եւ տեսնել, այսինչ է փող աբաժանը։ Բան շատ արագ արձագանք ունենք, գնում ենք ու չենք գտնում մարդուն։ Հետո նորից էինք զանգ ստանում, մենք այսինչ տեղ ու անդադ այդ օրը միտեղից միտեղ էինք վազում։ Ուսնում այնքան։ Ինչ որ բան էր, էլի, դա եւ իրականում ընտրական կոռուպցիայի դեմ այդ ընտրակաշարքների դեմ պայքարը շատ դժվար է, որտեղ ինքը ինձ իմ գործընթացը եւ ոչ տվողը կասի, որ տվել է, ոչ վերցնողը կասի, որ վերցրել է, շատ բարդ է սարում։ Ես բանը որ պետք է ասեմ, դա բանն էր, որ էլի անդադ ասում էին, որ բանա, կարուսելներ են անում բանման, այտենց այդ կարուսելի մեխանիզմը, այսինքն ինձ համար հասկանալի է նաև, թե դա ոնց են անում, բայց ի հայտ բերելն էլի շատ բարդ է։ Կային տարբերահազանգեր, բայց ես պետք է ասեմ, որ կոնկրետ իմ ընտրատարածքի օրինակով տեղի ունեցել արդար ընտրություններ, եթե ոչ, ապա օրինակը ես եմ, այսինքն ապացույցը դրա ես եմ, որովհետև մարդ, որը որ չունի մեծ ֆինանսական ռեսուրսներ, չունի քաղաքական թիմի աջակցություն եւ նա ընտրվում է հաղթելով իշխանության կողմից հովանավորվող տեխնացուին, այսինքն սա այլ մեկնաբանություն չի կարող ունենալ։ Այսինքն կարելի է օգտագործել ձեր այս նախադեպը ընտրվելու, ասելու համար գիտեք ինչ, ով ասում Հայաստանում, ինչ որ ընտրական օրենսգրիքը լավը չի կամ ժողովրդավարությունը կաղում է կամ ընտրական գործընթացը կաղում է, տեսեք, Էդմոն Մարոյանը ընտրվել է։ Գիտեք, ես չեմ ասում, որ կարելի ասել TV 30 տարածքի օրինակով, ուրեմն ամբողջ հանրապետությունում եղել են արդար ընտրություններ, բայց կարող է այս ընտրությունների TV 30 տարածքի արդյունքները կոտրել այն կարծրատիպը, որ Հայաստանում անհնար է նման բան անել, որը որ ըստեյության ընդդիմադիր թեզ է եւ հիմա այդ թեզը ըստեյության խարխլվել է։ Այդ շատերը Facebook-ում գրում են, չբռնեմ, ես էլ առաջադրվում, բայց այդպես էլ չեն առաջադրվում։ Դուք կարծում եք լավ օրինակ եք, որ Բռնեք ու առաջադրվեք։ Էդմոն Մարոյան, բռնեք ու առաջադրվեք։ Իսկ հիմա կան, որ մարդիկ էլի ասում են, մեկը գնալու եք, չեք հիշել մեզ 5 տարի ու հիմա ասես գնում եք, ասում եք, ըհը, տենում եք, որ եկա, ես չեմ ասում, բայց իրանք են ասում, ասում են, մենք մտածում էինք գնացիր կորար, բայց որ եկել ես, ուրեմն հարալակ ես, ուրեմն ինչ ասում ես անում։ Ես հետո դիմնախ ընտրական խոստումներից էր, որ ես կապը պահպանելու եմ։ Եվ մյուս բանը, որ հիշեցի այդ նախընտրական, որ ասեցիք, ինչ որ հետարքիր բան, տարբեր թաղամասերում հանդիպումների ժամանակ ասում էին, մենք չգիտենք դու կընտրվես թե չէ, դա ըստեյության իական չէ, բայց որ դու ես արի առաջադրվել ես հալալակ։ Ինչ արի չգիտեմ, բաներ էլի ասենք, բայց ի՞նչ կա վախենալու կամ դու չանելու։ Հայկական էլի տենց ստերեոտիպ է, որը կոտրվես դու առաջադրվել։ Նախագահական ընտրությունները սայրի հետևում չեք, չի, իսկ դուք դեռ չեք հայտարարել, հիմա առաջադրվելու եք թե չէ։ Ինչու է, այդ ինչ տեխնոլոգիա դեռ մինչև վերջի պայել սպասում։ Ես մտածում էի, որ ձգձգեմ մինչև դեկտեմբեր գոնե իմ հայտարարությունը, բայց ի պատիվ ձեզ եւ այս հաղորդման ուզում եմ պաշտոնապես հայտարարեմ, որ նախագահական ընտրություններին այս անգամ չեմ առաջադրվի, որովհետեւ դեռ 35-ը չի լրացել։ Ահա, տեխնիկական բան է։ Դա տեխնիկական բան է, հա։ Մյուս ընտրություններին մտածենք, այսինքն սարերի հետևում չի նաև 18 թվականի ընթացքը։ Իհարկե, այս մեկը լավ է, այս մեկը օքեյ է, Չակ Նորիսը թող իր տնանք ինչ է անում։ Մարքան 18, բռնենք առաջադրվում։
Գյումրիում 7000 դոլարով փորձել են երեխա գնել։ Ինչ թվում է եղել է։ Հա, ճիշտ է, ցավոք նման դեպք Գյումրիում։ Բնապահպանության նախարարությունը հանեց Բեզոարյան այցին վտանգված կենդանիների ցանկից։ Չի եղել։ Չի եղել։ Բայց մոտիվը չի գզում, որ շատ մոտիվը շատ տրամաբանական է, որ հա, շատ հեշտ մոտիվ YouTube-ի։ Բայց ճիշտ է, հա, բայց չի եղել։ Իրականում չի եղել, բայց այդ IT-ի ինչ որ ընդհանրապես կարմիր դիրքը վերացնել ու ամեն դեպքում միտքը տվել ենք, արդեն կարող է իրական դառնալ։ Իսրայելը ժամանում գաղտնի բարձրաստիճան պաշտոնյա Հայաստանից։ Կարծում եմ չի եղել, որովհետև չոր գաղտնի բարձրաստիճան պաշտոնյա չունենք։ Բայց արի ուտես, որ եղել է, ո՞նց են տես բաները իման, որ գա, եթե գաղտնի է։ Էլ ո՞նց է բարձրաստիճան։ Գաղտնի բաների մասին գաղտնի աղբյուրն է երևի ասում։ Հիմա բոլորը գաղտնի անանուն աղբյուրներ ունեն, մենք էլի դեպ։ Կոբուլացիոն տակ եգիպտացորեն վաճառողները հայերենի դասընթացներ կանցկացնեն։ Ես վերջում Վրաստանի առումով որևէ բանի վրա չեմ զարմանում։ Չեմ բացառում, միանշան է։ Բայց չի եղել, չի եղել։ Բայց լավ կներ, որ ելներ, որ մի երկու բառ գոնե չի։ Սխելիսին ընդին արդեն։ Սխելիսին ընդին։ Միջազգային բառ։ Որ գնա բուբուշելան գիտեմ։ Բուբուշելան։ Սասմելեբիցի, բանանեբի, ձագարիս կրեմեբի, ահագին բառապարի չկա, լեզու գիտես։ Գոնե բարև շնորհակալությունը սովորեն։ Հա, հա։ Մեջ բաների վերջում որ ի ավելացնեք, կարողա դանկել գնան, ցանկով։ Կամ ժպտան։ Վանաձորի քաղաքապետը պետական ծրագրերով կատարված աշխատանքները վերագրում է իրեն։ Եթե չեմ սխալվում, եղել է նման նախ բան վերնագիր։ Բայց ասեք, որ հա, ճիշտ է, լավ միտքա, չէ՞, պետական ծրագրով եղավ ու ես եղել եմ ամուլում, հա։ Օրինակ, մենք էլ կարանք ասենք, որ Գյումրվա տեխնոպարկը մենք ենք զրոյից կառուցել ենք։ Ե, ասեք, ի՞նչ է եղել։ Որտե՞վ մեր օրոք է եղել։ Քանի մենք կային։ Մենք կայինք, իրանք կառուցեց։ Մեր աչքի առաջ կառուցվեց։ Պատգամավոր դառնալուց հետո կտրուկ Facebook-յան ընկերների դիմումների աճ զգացել եք, ավելի շատ մարդ ուզում է ընկերանալ ձեր հետ։ Այո, շատ։ Ասենք, ինչքան։ Դե հիմա 1900-ի մոտ արդեն Facebook-յան ընկերներս։ Այն ժամանակ այդքան չկար։ Հա։ Իսկ նայում եք, որ ընտրության իրավունք ունենալու ձեր ընտրատեղամասից են։ Ոչ, չեմ նայում, որովհետև աշխարհի տարբեր ծայրերից։ Ֆեյքերին ավելացնում եք։ Ֆեյքերս, եթե կարողանամ նույնականացնել, որ fake-ն չեմ ավելացնում, բայց չգիտեմ դա ոնց է։ Մենակ մի հատ fake-ը, եթե Rihanna-ն է, բայց գրած է Gaia-ն։ Չէ, այդ ձևի չէ, բայց ասենք մի հատ fake կար, ինչ որ անկապ անազգահուներ վերցված, որ զգացվում է fake-ը, ու նկար չկա, բան չկա, անթադ ինձ քննադատական poster-ը հաղորդագրություններ ուղարկում, որ այ դուք ինչ եք կարծում, այսինքն ի՞նչ մասին, որ այսպես քվյարկեցիք, ինչ որ բան, ես էլ հանգիստ պատասխանում էի երկար ժամանակ, հետո մի օր ասեցի, եթե դու չբացահայտես քո ով լինելը, ես այլևս չեմ պատասխանում, ինչ որ չգիտեմ ու հետ քննարկել տարբեր հարցեր, հիմնավորել մեկնաբանել բանալին։ Դենց էլ չբացահայտեց բանալին։ Բլոկ արեցի գնաց։ Լրագրողների համար շատ էր, որ դու գրում ես, իրան ընդհանրապես պետք է տեքստը copy paste անել, դենց 3 հատ կտոր ու նոր դարձ։ Չոտված պատրաստա հարցազրույց է մարքան։ Դուք այն Աֆրիկայից նամակ ուղարկողների հետ էլ ուրեմն կարող ինչ որ բանակցեք, չէ՞, որ գիտեք, ոսկի հանք ունեմ, փախել եմ, ինձ պետքա ինչ որ օգնենք, որ մի քանի միլիարդ դոլար միասին աշխատենք, օգնենք։ Ես ստացել եմ, գիտեք, ինչ նամակ, որ ասենք, այսինչ թվականին, այսինչ ինքնաթիռը վայր է ընկել, պայթել է եւ այլն, եւ այլն, եւ այնտեղ մահացել են այս թվական թվով մարդ, որոնց մեջ կար Մարուկյան, այսինչ է, որը թողել է այսքան փող, ես իր փաստաբանն եմ, դուք կարող եք կապնվել, այնտեղ միլիոնավոր դոլարների մասին է խոսքը, եւ ինչն էր դարձի, դա շատ հմուտ էր այդ անողը, որովհետեւ կար Վիկիպեդիայի link, որը որ տանում էր այդ ինքնաթիռի կործանման հետ կապված ինչ-որ նյութեր։ Պարոն Մարուկյան, իսկ ունեք ճուզողներ, մարդիկ ովքեր չարն են ցանկանում, քանի հատ։ Կարծում եմ, այո, ունեմ, բայց հա դրանք հոգնակի թվով էլ անգամ չլինեն, որովհետև շատ քիչ, մի հոգի, երկու հոգի։ Արարատ թե Մասիս։ Արարատ։ Համամասնական թե մեծամասնական։ Խառը։ Կոմս Մոնտեկրիստո թե 3 հրացանակիրները։ Կոմս Մոնտեկրիստո։ Էդմոնդանտես։ Կարճակած Վերա Բրեժնևա թե երկար հակած Վերա Բրեժնևա։ Ավելի լավ է բնական կարճակած Վերա Բրեժնևա։ iPad թե Galaxy Tab։ iPad։ Խադավիկ թե Մատալիտ։ Լավ մտածեք, այս մեկը պետք չէ շտապել։ Բայց երևի Խադավիկ է, ասենք մտածում որ Խադավիկ։ Ա
Եթե մի շաբաթով մեծամասնություն ունենայք, օրինակ լիներ Էդմոն Մարուկյան կուսակցություն, որը ասես մեծ 60-70% ունենար, տեղերի ինչ մի շաբաթով, ինչ կանեք։ Կարծում եմ, որ այն բոլոր բարեփոխումները, որ ինչ որ խնդիրների առումով կանգ են առնվել, այդ մի շաբաթվա ընթացքում շատ արագ, հնարավորինս արագ օրենսդրական տեսք կստանանք։ Պարզ է, ձեր օրինակ ձեր խնդիրները, բայց ասենք երկու բան, չգիտեմ, օրինակ ինչ նկատի ունեք։ Որ օրենքը կանցկացնում ես։ ՀԿ-ներին ինչ որ մի հատ ավելի հետաքրքիր կարգավիճակ տալու։ Օրինակ մենք երկար տարիներ պայքարում ենք, որ ՀԿ-ները ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվել հնարավորություն ստանան, որ միջազգային դոնորներից կախված չլինեն, եւ այդ գումարները ուղեն իրենց կանադրական նպատակների իրականացմանը, եւ չի հաջողվում դա օրենսդրական մակարդակում լուծել այդ հարցը։ Հա։ Չեմ բացառում, որ կլուծեի։ Երբ ձեր կարծիքով Հայաստանը կդառնա այն հավեսով ժողովրդավար երկիր առանց մոնոպոլիաների, առանց հակաժողովրդավարության։ Դրա սկիզբը կարող է դրվել, կարծում եմ, եթե ունենանք նորմալ, հանգիստ ժողովրդավարական չափանիշներին համապատասխանած նախագահական ընտրություններ։ Ձեր նշած իրավիճակի սկիզբը կարող է դրվել, այսինքն դրա հնարավորությունը կա։ Եվ ուրիշ Մարտին Լյութեր Քինգը ասում է I have a dream, ես երազանք ունեմ, որ այդ իրավիճակը ստեղծի։ Եթե բոլոր 131 պատգամավորներին հնարավոր լիներ կազմակերպել ինչ-որ ուսուցում իրենց համար, ինչ-որ քվալիֆիկացիայի բարձրացման ինչ-որ տրեյնինգ, ինչ ուղղությամբ կանեք դա, կառաջարկեք։ Գիտեք, Facebook-ում շատ էր գրվում ջղայնության կառավարում դասընթացի մասին, իսկ կարծում եմ այդ anger management-ը ժողովրդական կառավարումը շատ էմոցիոնալ պահերել նա թերապիստ։ Որտեվ այնց հերոստատիկ լարված գործից հետո օրը մի ժամ օր մեջ կարելի է այնտեղ լարված գնումա ինքը շախմատ։ Դե ամեն դեպքում ժողովրդական կառավարում դաս ընթացը չի խանգարի նաև այդ պատգամավորներին։ Շատ լավ։ Դե ինչ որ մի բան լինի մա, չէ՞, ամենահանգիստ մարդն է ժայնա։ Ինչ եղավ էլի։ Շնորհակալություն, այսքանն էր այսօրվա Arm Comedy հյուրանոցը, իհեսնեմ մեզ հետ է պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Շնորհակալություն հավերժ։ Ամենաանկախ, ամենա ստերեոտիպներ ջարդած падգամավորը, ձեզ հա կարծրատիպ։ Դեր աշխատում ենք։ Հա։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն, մենք ձեզ հետևում ենք։ Եվ դրանք ինչ ալնում։ Շնորհակալություն հյուրանոցում հյուրընկալելու համար։ Շատ հաճելի էր։ Լավ է, հարմար է։ Հարմար, հա։ Միշտ ձեր մոտ կգամ։ Հա, ամենցեք։ Ո՞վ էր ավելի համով երեխա։ Աստղով։ Հիմա բաբուչկա է։ Դե վերջ, արդեն վերջացել ենք, սա այն հոլիդեյները տեղում են, բայց ամենից սկզբում են։